Շուրջ 28 տարի է, ինչ Ղարաբաղյան հիմնախնդիրը հանրայնացվել, միջազգայնացվել է եւ միջազգային ասպարեզում գոյություն ունի։ Այդ 28 տարիներ, հիշենք Ղարաբաղյան շարժման կարգախոսները, միացում եւ Ղարաբաղը մերն է։ Հետագայում հայաստանի պաշտոնական Երևանի փոփոխվող իշխանություններում փոխվել է ոչ միայն բանակցությունների ձևաչափը միջազգային ասպարեզում, այլև փոխվել է պաշտոնական Երևանի դիրքորոշումը Ղարաբաղյան հիմնախնդրի հետ կապված։ Եվ սակայն վերադառնալով միջդեռ վերջին շրջանի իրադարձությունները, ապրիլյան իրադարձությունները ցույց տվեցին, որ Հայաստանում եւ նրա հաստացին նրա մաս կազմող Ղարաբաղում չի փոխվել հասարակական տրամադրությունները, չնայած ներհասարակական այսքան խարխուլ իրավիճակին, չնայած արտագաղթին, չնայած հասարակական մեծ վհատությանը։ Գիտեք, հայտի խոսքը պատերազմը քաղաքականության շարունակությունն է այլ մեթոդներով։ Եվ այս, եթե վերլուծենք այս պատերազմում յուրաքանչյուր պետության քաղաքական դերակատարումը, ապա եթե մենք գիտենք, որ Ադրբեջանը մեր քաղաքական ճշտամին է ռազմաքաղաքական, ապա մենք գիտենք նաև, շատերս գիտենք, բայց ոմանք ավելի մեծ թվով քաղաքացիներ համաձայն չէին, որ Ռուսաստանը իրականում մեր ռազմավարական դաշնակիցը չէ, ավելին, աստիճանաբար նա վերածվում էր մեր ռազմավարական հակառակորդի։ Եվ ինձ թվում է այս պատերազմը ես լուրջ չիմքեր ունեմ կասկածելու, որ իրականում սադրել է Ռուսաստանը, սադրել է Մոսկվան, լուծելու մի քանի խնդիրներ, եւ բարեբախտաբար այս անգամ նրան չհաջողվեց այդ խնդիրները ավարտին հասցնելու, այսպես ասած ռազմաքաղաքական եւ քաղաքական առումով նաեւ ծնկի բերելու Հայաստանին, պարտադրելու իր սկզբունքները, բայց ամենակարևոր դասերը, որ մենք պետք է քաղայինք մեզ համար, դա նախ եւ առաջ անվտանգության խնդիրները։ Գիտենք, որ Ղարաբաղը մեզ համար տարածք չէ, պարզապես։ Ղարաբաղը խնդիրը միայն չէ, որ դա այդպես ասած հայրենիք է նաև։ Ղարաբաղը Հայաստանի Հանրապետության անկախ պետականության խնդիրն է, որովհետև կորցնել այս կամանչապով վտանգել Ղարաբաղի անվտանգությունը նշանակում է վտանգել նաև հայոց անկախ պետականությունը։ Իսկ Հայաստանի անկախ պետականությունը մենք վտանգել ենք վերջին տարիների պաշտոնական Երևանի ընդունած որոշումներով, թե մեկ գիշերում Մաքսային Միցյան միանալու որոշումը, թե ԵՏՄ-ին միանալու ազգային ժողովի խայտառակ որոշումը, եւ թե 48 տարով Հայաստանի տարածքում ռուսական 102-րդ ռազմահենակետերի տեղակայման ժամկետը երկարաձգելու որոշման, այս խնդիրները քաղաքականության մեջ, ինչպես հայտնի է, ոչինչ անհետևանք չեն անցնում, այս խնդիրները միավորելով վտանգել են Հայաստանի անվտանգությունը իրականում։ Եվ այսօր ամենակարևոր խնդիրների մեկը, որ մենք պետք է լուծենք, ապահովենք, ավելի բանդարձենք մեր անվտանգությունը կենսունակ, նախ եւ առաջ ներքաղաքական կյանքում մենք պարտավոր ենք ուղղակի արմատական քաղաքական որոշումներ կայացնել եւ արմատական փոփոխություններ կայացնել։ Դրա մեջ մտնում է նաեւ կոռուպցիայի հաղթահարումը բոլոր ոլորտներում, քանի որ կյանքը ցույց տվեց, որ մեր պետական կառույցներն իրականում անզոր են ավելի լուրջ դիմակայություն դիմանալու, եթե չլիներ հասակության այդ պատրաստակամությունը։ Եվ անվտանգության խնդիրները լուծելիս մենք պարտավոր ենք լուրջ վերանայումներ անել Հայաստանի արտաքին քաղաքական որոշումներում։ Եվ ինչպես դուք նշեցիք, Նալբանդյան Լավրով վերջին ասուլիսը ցավալիորեն ընդգծեց այն հանգամանքը, որ Հայաստանի արտաքին քաղաքականությունը շարունակում է արտաքին գետերցյան ղեկավարի, այդպես ասած, պաշտոնում լինել մի մարդ, որ իրականում Հայաստանի շահերը ոչ ստորադասում է Ռուսաստանի շահերին և Հայաստանում ներկայացնում է ավելի շատ Ռուսաստանի արտաքին քաղաքական շահը։ Առանց այս խնդիրները լուծելու, առանց ներքին քաղաքականության եւ արտաքին քաղաքականության մեջ լուրջ վերանայումներ կատարելու, մենք չենք կարող առաջ ընթանալ, եւ որոշ են հասկանում ենք, որ այս կարճատև կամ այսպես ասած ոչ այնքան կայուն անկայուն խաղաղությունը չի կարող մեզ համար մեծ արդյունքներ ապահովել, եթե այս խնդիրները մենք առագորեն չլուծենք։ Բացի այդ, կյանքը ցույց տվեց, որ այն, ինչից միշտ վախեցել է պաշտոնական Երևանի միջազգային հանրության առաջ, Ղարաբաղյան տարածքների վերաբնակեցման խնդիրը, այ դարձել է բավականին, այսպես ասած, դամոկլյան սուր մեր գլխին։ Եթե այսպես ասած ամփոփեմ, կասեմ, որ հետագայում Ռուսաստանը, կարծում եմ, կգա ոչ թե նոր միայն նոր ծրագրերով, Ռուսաստանը կարող է սպասել Հայաստանի ավելի թուլացմանը, եւ նրանից կարող է օգտվել անշուշտ Հայաստանի մյուս հակառակորդը, Ադրբեջանը։ Այդ իսկ պատճառով մենք շատ կարճ ժամանակ ունենք խաղաղությունը վերածելու կայուն առաջընթացի եւ զարգացման։ Հակառակ դեպքում
Կարակ դեպքում իհարկե հույսերը առանձնապես լավատեսական չեն եւ վերջինը որ թերևս կուզենայ խոսել Ռուսաստանը միշտ գալու է բուֆերային գոտում խաղարարների տեղակայման ծրագրով դա նրա մանկության կապու դերազանցն է եւ սա նույնպես այս պատերազմը կարծում եմ նաեւ պատերազմի սադրման հրաժարման պատճառներից մեկը նաեւ ռուսական այդ ծրագիրը իրականացնելն է այսինքն առանց ներքին եւ արտաքին քաղաքականության մեջ արմատական վերանայումների մենք առանց չենք ընթանա։ Անկեղծորեն ասած, գործող իշխանությունների հետ կապված ես ոչ մի հուշ չեմ կապում։ Ավելի շատ իր խոսքը եւ պահանջը պետք է ասի հասարակությանը։